Բարև ձեզ, ուրախ խնդիրն է 168 TV-ի եթերում։ Կյուրընկալել եմ Անվտանգություն եւ Ժողովրդավարություն ՀԿ-ի նախագահ, Խորտանի նախնի պատգամավոր Նայրա Զորաբյանին, բարև ձեզ, տիկին Զորաբյան։ Շնորհակալ եմ հրավերն ուննելու համար։ Ես ուզեի ի սկզբանե այն օրակարգից, որը բարտադրվում է այս վարչախմբի կողմից, այսել արդեն քանի օր է նոր համանդրության ընթանում, ոչ թե նույնիսկ համանդրության փոփոխություններ։ Եվ կուզեի տեսնել այն իրական հակակշիռը, որը ձևավորված է այս հերթական, հակապետական եւ հակազգային օրակարգի դեմ։ Բայց այլ բան եմ տեսնում ցավոք մեր անդիմության շարքերում։ Տեսնում եմ Նեկին գծվրտոց, երբեմն շատ ավելի կատաղի, քան նույնիսկ իշխանության դեմ պայքարն է։ Տեսնում եմ, ով берեց Նիկոլին ամպտուղ բանավեճի, ցավալում եւ շարունակությունը այսել արդեն վեցերորդ տարի շարունակ։ Այո, ցավոք ճիշտ է։ Եվ այս օրակարգը բացառապես մեկ շահառու ունի։ Դա հենց Փաշինյանն է <վաշինյաննե> եւ իր վարչախումբը։ Քանի դեռ ընդդիմությունը իր շարքերում շարունակում է քննարկել թե ով бережեց Նիկոլին, Փաշինյանի հակավարկանիշը անկում ապրելու փոխարեն շարունակում է վերածվել վարկանիշի։ Այսինքն ինք այդ ներքին լեզվաբաթոցը ծառայեցնում է հոգուտ իրեն։ Ես կօգեմ մի քիչ ոչ ստանդարտ երբով սկսենք մեր հարօտոմատիկի զորաբը։ Քանի որ դուք 2018-ի ապրիլ-մայիսյան իրադարձությունների ամիջական մասնակիցը, ականատեսը եւ ըկան եք եղել, դուք ընդունել եք, որ դուք եկել եք վերել Նիկոլին եւ դրա համար ներողություն եք խնդրել քանի՞ս։ Դա ընդունել չէ, դա past է, այսինքն չեմ կարող։ Ձեր թվարկումն արցանագրվում է։ Կրիպտալ, փաստերի դեմ։ Ես հիմա խոսում եմ ոչ թե քվիարկության մասին, որովհետեւ քվյարկության արդյունքները հայտնի են հրապարակված են բոլոր նրանք, ովքեր ուզում են անվանապես իմանալ, թե ով է ելել Նիկոլին պայմանականացած, կարող են parlamente-ը այս 45 հոգին, ովքեր պաշտոնապես ելել են քվյերի ընտակա չէ։ Միանշան։ Բայց եղել է նաև մարտիկ, որոնք հրապարակում են եղել եւ շատ ակտիվ լոբինգով են սպաղվել այս օր ընդիմության շարքերում։ Ես ուզում եմ դուք ասեք, թե նախ ով է բերել Նիկոլին, եթե այդ հարցը պատասխան ունի եւ կամ եթե կան այտեղ անհատներ, որոնք այսօր իրենցից մեղքը հերացնելու համար փորձում են ուրիշի նկատմամբ սլակ ուղել, եւ երկրորդ՝ մի շարք ներքին քննարկումներից ես մշտապես ունեցել եմ տպավորություն, որ 2018-ի ապրիլ-մայիսին եղել է վարչապետի այլ entrankային տեխնացում Սերժ Սարկսյանի հրաժարականից անմիջապես հետո, եւ Նիկոլ Փաշինյանը բնավել միակ վարչապետի տեխնացում չի եղել։ Խնդրում եմ այս երկու հարցի շուրջ որոշակյալություն։ Ահա, տեսեք, ով վերեց Նիկոլին սա ամենադեստրուկտիվ օրակարտն է որ ընդդիմության միթև հետեւողականորեն գեներացնում է։ Ես փորձում եմ հասկանալ դրա նպատակը, փորձում եմ հասկանալ ինչի համար է դառվում, որովհետև չեմ ուզում հավատալ, որ ընդդիմության այն թևը, որը անընդհատ գեներացնում է այս հիմար եւ ոչ ոչ միայն ոչ միտեղ մի չտանող, այլեւ Նիկոլին անընդհատ Նիկոլի, Նիկոլայ Սպահին միացած է տևական Միկոլի, ժամանակ արդեն միացված է արհեստական բիթթվածնի ապարատին այսինքն նիկոլի հերանալը ըստ էության եթե մենք ունենայինք նիկոլի հակարակ ին, ինչու՞ն է խնդրը որ նիկոլը մնում է իշխանության որովհետև ժողովուրդը նիկոլի հակարակ կողմում չի տեսնում իրական այլանդրանքին չու չի տեսնում որովհետեւ անդիմադիր որոշ խմբեր անդիմադիր որոշ բևերներ անընդհատ թթվացին են մատակարարում նիկոլի արհեստական շնչարական ապարատին որտեղ էս թեզը ով բերեց նիկոլին դա շատ պարզ է նիկոլին بەرողներից մեկը նստած է ձեր դիմաց եւ եթե չլիներ այն քաղաքական ուժը ես, ես ոչ միայն ելեմ Նիկոլին որպես քաղաքական ուժ ժամանակին այլ եմ Նիկոլին առաջադրել եմ Վարչապետի թեկնածու այսինքն այն 45 պատգամավորներս ովքեր ստորագրել են Նիկոլ Փաշինյանին վարչապետ առաջադրելու ձևաթղթի տակ գումարած դրսում 100 կամ 120 հազար հայաստանի հանրապետության քաղաքացիներս մենք ենք ելել Նիկոլին իշխանության Նիկոլին իշխանության բերել է դեյյուրը Հայաստանի հանրապետության սահմանադրությամբ Բարգավաճ Հայաստանը ողջ աշխարհի հայ հեղափոխական աշխարհակցությունը՝ մինուս Աղվան Վարդանյան, որը չի ստորագրել ձեվա թղթի տակ եւ երկដաշինք եւ կրկնում եմ հրաապարակում հավակված ժողովուրդը որը մեզանից պահանջում էր Նիկոլին Տալ վարչապետի մանդատ եղել է այո եթե ես այստեղ ինքն էլ փորձում են աննթ հատ ինչ որ sense մենք նայում ենք չէ նայ եւ ին, ին, ինձ են աննթ հատ թիրախավորում անն սա աբսուրդ է հասկանում եք մենք այսօր մեր հիմնական օրակարգը ཐողած եթե ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ Եթե օրինակ բարգավաճ Հայաստանը, չգիտեմ Գագիկ Ծառուկյանին, Վահե Անֆիաժյանին, Նայրա Զոհրաբյանին, Միքայել Մելքումյանին, Պողոս Պողոսյանին, առաջադրեր Վարչապետի Տեխնազու, ես վստահեցնում եմ ձեզ, որ հանրապետական կուսակցությունը 2.0-ով ծափահարելով այդ այլենտրանկային տեխնազույին քնվարկելու էր կողմավելին։ Ես չեմ կարող փակագծեր բացել, նորից եմ կրկնում, որովհետև ես հարգում եմ կոնֆիդենցիալությունը, ես հարգում եմ, եթե ինն ներկայությամբ եղել է զրույց։ Ես իր բունք ճունեմ, ճունենալով կողմերի համաձայնությունը դա հրաապարակել, ես կրկնում եմ հանրապետական ուսակցության համար, որ այսօր անընդհատ փորձում են Սերժի Ջեբը, Գցել Նիկոլին՝ ուղագիորեն լավագույն ելքը կլ կլիներ, եթե բարգավաճ Հայաստանից, դաշնակցությունից կամ որևէ այլ միավորից վարչապետի այլ տեխնազու առաջադրվեր, որ որի անունը չեր լինի Նիկոլ Ովայի Փաշինյան։ Խնդրում եմ, մեrzրութի այս հատվածը ինձ ներելով, արցանագրել հետեւյալը, որ Սերժ Սարկսյանի հրաժարականից հետո մի որոշակի փուլում, հատկապես Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելու առաջին փորձի օրերին, այսինքն 2018 թվականի մայիսի 1-ին եւ դրան հաջորդած 2-3 օրվա ընթացքում եղել է քննարկում, ըnd որում ոչ միայն ներհայաստանյան քննարկում վարչապետի այլ entrank-ային տեխնացու առաջադրելու հարցի շուրջ եւ դրա մեջ ներգրավված են եղել օրվա իշխանության եւ անդիմության ներկայացուցիչները բայց որոշակի փ <li> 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 այդ քննարկումները դադարել են եւ ամեն ինչ հանգել է այդ մեկ տեխնացուի ամեն գնով վարչապետ ղարկելու ճիշտ է ընդհանդրություն։ Դավիթ ջան, ես շատ པարզ կարող եմ ասել, եթե օրինակ Բարգավաճ Հայաստանը որոշի որտեբ նման քննարկումներ բարգավաճ Հայաստանում եղել են եւ հենց այդ օրերին մեր կուսակցության ներկայացուցիչ նախկին իմ կուսակցության Վահեին Ֆիաժանը գրառում արեց հենց այդ օրերին որ Վարչապետի լաբագույն թեկնածու մեզ համար Գագիկ Ծառուկյանն է եւ եթե Գագիկ Ծառուկյանը որոշում կայացներ առաջադրվել Վարչապետի թեկնածու ես դես վստահեցնում եմ որ թե առաջին ես իմա չեմ կարող այ հայ, հայ հեղափոխական աշխատակցության անունից յերաշխավորել, բայց կարծում հանրապետականը միանշանակ, կարծում եմ նաև այո, որ հայ հեղափոխական աշխատակցությունը կապաշտանեին այդ տեխնացին, բայց մենք քննարկել ենք, ես ասում եմ ձեզ, որպես Բարգավաճ Հայաստանի խորհրդի անդամ, Բարգավաճ Հայաստանի քաղաքական խորհրդի ղեկավար, մենք քննարկել ենք այդ հարցը եւ որից հետո եղել է ԲՀԿ հայտարարությունը որ չէ այս պահին նման առաջադրման անհրաժեշտություն չկա սխալ է եւ այս պահին պետք է առաջադրել այն տեխնազույին որին ուզում է ճյուղավորտի պետահական չէ որ բարգավաճ հայաստանի հայտարարության մեջ Նիկոլ Փաշինյան անունը չկար կար հայտարարություն եթե երիվիժելս <Zuh> <Zuh> այո որ մենք եթե ճյուղավորտը այդ պահին առաջադրեր Վալոդիկին Հայկուշիքին գուգուշիկին ես հիմա եմ հասկանում որ դա սխալ էր որ չի կարելի էմոցիայի էֆորիայի արցունքում ձևավորված տեխնացույին հա առաջադրել ապաշտանել չհաշվարկելով դրա ռիսկերը այսինքն էմոցիայի տակ ամբողի էմոցիայի տակ սա գիտեք էս էս մեր իրավիճակը ես անընդհատ ընթերցում եմ պարֆյումերա հայտնի հասկանում եք էս մեր իրավիճակը երբ որ ամբողին դու տալիս ես բնազդով տվյալ դեպքում այդ մាប់ապքում հոտոտելով որոշում կայացնելու ես չեմ ես չեմ ուզում որևէ մեկին վիրավորել որտեղ այդ օրերին այդ ժամանակաշրջանում ես դարել է ամբողի մի մասնիկին իմ հիմնական մոտիվացիան էմոցիաներ էմոցիաներ որտեղ սթաբ դրամաբանությունը զրոյացվել էր ես հիմա երբևէ գիտեք ի վերջո նաև քաղաքական գործիչը չի պիտի ամաչի խոստովանելու իր սխալը ես հիշում եմ հիմա հանում եմ իմ ելույթներ ազգային ժողովում երբ երբոր ես ան հասկանալի կերպով մարտնչում էի օրինակ Ղարաբաղյան բանակցային փաթեթի դեմ չհասկանալով որ ինչպես ասաց շվեդ իմ փորձագետը ënկերը սերգ Սարգսյանի բանակցած փաթեթը լեռնային Ղարաբաղի դա դիվանագիտական շեդևր էր, որով հետև պատմության մեջ չի եղել դեպք, երբ որ աշխարը աշխաներ, ի սկզտեայության ասենք իրավիճակը այն մոդելը, որը առաջադրվում էր ձեր բանակցային փաթեթով, բայց ես այդ փաթեթի վրա քարքացողներից մեկն էի, որով հետև մենք ուզում էինք ամեն ինչ Եվ մենք ուզում էինք հենց հիմա, որովհետև այնpis-ին էր իրավիճակը, հաղթանակի գինը այնpis-ին էր, որ երբ որ դու հաղթած ես, դու ուզում ես առավելագույնը։ Այո, դուք ճիշտ եք, եթե այդ օրերին Վարչապետի տեքնացու առաջադրվեր ոչ Նիկոլ Փաշինյանը, այլ որևէ մեկը, դա մի անշանակ ընդունելի էր լինելու։ Ես հիմա ինչի եմ ֆիքսվում երրորդ նախագահի վրա, որովհետեւ ամեն օր որ, օրը 50 անգամ մեր տարբեր ցցընկերներ Նիկոլին գցում են իր ջեբը։ Ավելին, մեր բազմաթիվ ցցընկերներ, նայեմ լրագրող ցցընկերներ, ովքեր հոդվածներ էին գրում, ասում էին՝ լավ է, որ Սերգեյ Սարկսյանը չգնաց Արնահեգության, հիմա ասում են դե մի հատ ովային Զանգեր ճզմեին ժողովրդին։ Դուք պատկերացնում եք, ինչ էր լինելու։ Ինենք այլ ժողովրդի շարքերում էին։ Ինենք այլ ժողովրդի շարքերում էին, իրենք էլ ողջունում էին իհենց առաջի դեմքերը հայտարարություններ էին անում, որ վերջապես ժողովրդավարություն եւ այլ բայց այդ ամեն ինչը, գիտեք, հիմա այդ բանը էլի ասենք միջնադար չի, կամ ես չգիտեմ էլի, 2000-ականների սկիզբը չի անգամ, որ ինչ որ մի բան ուզենաս գտնես, ինչ որ մեկի ասած եւ չկարողանաս դա գտնել, յուրաքանչյուրի ասածը ֆիքսված է յուրաքանչյուրի ասածը, ինչ որ մի տեղ, ինչ որ մի կեյսում, ինչ որ մի սքրինի մեջ, ինչ որ մի Google-ի անք նու պահպանված այնպես որ պետք չի ամաչել, հա? նրանից, որ դու էստեղ սխալվելես, եւ պետք չի համառորեն քո էշը քշել կներեսե քեզ արդարացնելու համար։ Սեփական համառությունը, սեփական էշը քշելը քո սխալը արդարացնելու համար քեզ տանելու է մեկ այլ երկրորդ սխալի։ Լավ, Տիկին Զորոբյան, հիմա պիտի անդրադառնանք այն Նիկոլի հակառակ կողմին, որի մասին դու խոսեցիք։ Այո։ Ի վերջո հարցը պիտի լուծի Նիկոլի Հակարակ կողմը։ Այո։ Սա հենց իրեն բնորոշ ձևակերպում է իր այդ տխր հարչակwebp-ից երկրի Հակարակ կողմից։ Այո։ Հակարակ կողմը պայմանական ընդիմությունն է խորհրդարանական տիտխոսայն եւ ոչ խորհրդարանական։ Այո։ Ես կուզեմ դուք նախ գնահատական տաք այսօրվա խորհրդարանին առհասարակ, որովհետեւ տիտխոսայն քաղաքական համակարգը նաեւ ընդիմությունն է։ Եվ այ딴 դիմությունը այսօր ներկայացված է խորհրդարանում, դրա մի մասն է ներկայացված խորհրդարանում։ Այն քննարկումները, որոնք տեղի են ունենում հենց այս պահին, մեր զրույցի պահին, մեր տեսագրության պահին խորհրդարանում, ոչ միայն որևէ կապ չունեն մեր ծայրաստիճան ցանր իրականության հետ, այլև կարծես ապտակ լինեն մտահոգ եւ երկրի այս վիճակի համար ելքեր boronող ցանկացած քաղաքացու համար։ Եվ Կրկնակի վիրավորական է երբ ոչ չարամտորեն, չչարախնդալով, անդիմադիր գործիչներին փորձում ես հարցեր տալ, թե ինչու 3.6 տարի շարունակ տապալվում են փողոցային շարժման բոլոր ալիքները, ինչու անվստահության քվեջ են հայտնում Փաշինյանին, որը իրավունքն ունեն արդեն 1.5 ու տարի շարունակ։ Եթե 2022 թվականը նոյեմբերում, ինքնանում է դուրս չի գալի, ալի դուար։ Երեք ասում են մենք ամեն ինչ արել ենք դրա համար, ժողովուրդը պետք։ Ժողովուրդը առնվազն 4 անգամ ես եւ դուք եល առաջի շարքերում իր պատրաստակամությունը ցույց է տվել 24/7 ռեժիմով պայքարի ելնելու։ Եվ այն անհետևողականությունը, որ ընդիմադիր ողորոշ առաջնորդներ ցույց են տվել հարթակից եւ հարթակից դուրս, ապա եւ խորհրդարան վերադարձով։ Ծավոքսը դի Նիկոլի Հակարակ կողմը մաշեցրել է, փոքրացրել է եւ անվստահություն է հարուցել այդ կողմի նկատմամբ։ Ես ուզում եմ դուք իբրև նախքին անդիմադիր փորձառու գործիչ ոչ ներկայիս։ Ահա։ Այլ նախքին իշխանության եղած անդիմություն։ Խորուրտակ, հորդորեք, կիսվեք ձեր փորձով։ Ինչ անել այս իշխանությանը մաշեցնելու համար։ Ահա, տեսեք Դավիթ, դուք շատ ճիշտ ֆիքսեցիք, որ Ա Ա, այս ընդդիմությունը ինչ որ հիվանդագին կոմպլեքսներ ունի։ Այս ընդդիմությունը, գիտեք, յուրաքանչյուր քաղաքական ուժ պիտի այդ этаպները անցնի, կարմրուկ, ջրծաղիկ, խոզու, կա, դա նորմալ է, եւ պիտի գա ինչ որ մի ստատիկ դիճակի, այսինքն պիտի ունենա արդեն այդ անրաժեշտ իմունիտետները։ Ես այս խորհրդարանը մերել է, այս խորհրդարանը դիակ է։ Այս խորհրդարանից դիակի գարշահոտության լեշի, քաղաքական լեշի հոտ է գալիս։ Եվ եթե իրancs թվում է, որ ձի <-vacc> կամ շանել, պզածնելով։ Իսկ դա, ասենք, Նիկոլ Փաշինյանին տրված տարվ, իրենց կարծիկով սուր հարցերն են, որ իրանք սենց նախապատրաստվում են կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ եւ մի հատ Ֆրանսիս Քյուրկչանեն իրենց կարծիկով պզածնում Նիկոլի դեմքին, հա, Նիկոլն էլ դնում կներեկել է, ասենք, մի հատ նենց որովհետեւ չի կարելի, չէ, դու չես կարող մանիպուլյացիայի Գիտեմ, պոպուգի, ես չգիտեմ պոպուլիզմի, ես չգիտեմ ստախոսության Նոբելյան մրցանակին իր հարթակում հաղթել։ Ինչո՞նց է հաղթում իրանց։ Նիկոլը իրանց берում է, իջացնում է իր հարթակ եւ ընդհանրապես Նիկոլ Միքիչ ավելի բարձր ասեցի՝ տարբեր Վահագ Ալեքսյանյաններ, ես չգիտեմ տարբեր ուսապարկեր ինչ են անում, ո՞նց կարելիա չէ մրցակցին հաղթել։ Եթե ես գիտեմ, որ ձես շախմատով հաղթել չեմ կարող Դավիթ, բայց ձես կարող եմ հաղթել մի հատ նոկաուտով կա ձես կարող եմ հաղթել թակուն մեջքին ռագատկայով խփելով ես ես դեսքիացնեմ իմ հարթակ եւ իմ հարթակում ռագատկային կամ թակուն մեջքից խփելու կամ քացով տալու հարթակում ես ես կհաղթեմ ես ինդիմությունը չհասկացա որ ինչքան ուզում է ինքը իր կարծիքով նստի տանա տրեյներովկա անի միապել հայելուց սենս ինչ որ տենց նեյրոնի պոզայով հարցեր կարթա եւ դա Նիկոլին գա Նիկոլին հարցեր տա մտածելով որ ինքը խորթարանի դիակահոտը հա մի քիչ հետաձգումա ինքն խորապես խալվում են։ Ես նայում եմ, ազ, ես անընդհատ դա ասելու եմ, որովհետև դա չափորոշիչներ է այս խորհրդարանի գիտության, կրթության, հանզնաժողովի nist-ում, դաշնակցության ներկայացուցիչը մի տիկին խոսում է բարդ համադասական նախադասության մեջ ստորակետը երկրորդ բառից, երրորդ բառտ տեղափոխելու համար։ Այսինքն, դուք շատ ճիշտ եք։ Ինչի՞ չկա Նիկոլի Հակարակ կոգմը։ Ինչի՞ է Նիկոլի Հակարակ կոգմը լռություն լեռություն անարձագանք որովհետև Նիկոլի Հակարակ կոգմում եղած ժողովուրդը տեսնում է որ քո ընդիմադիրը այն ընդիմադիրը որին ինքը խավի ա տվել եւ ուղարկել է խորհրդարան զբաղված է ստորակետով զբաղված է Նիկոլին իդիոթ հարցեր տալով զբաղված ա Նիկոլի ուսապարկերի հետ գործողումների գնալով եւ զբաղված ա իր падգամավորական օրաապահիկը ու падգամավորական պարկեվա վճարը հնարավորինս երկարաձգելով եւ մեկը չհամարձակվի հանկարծ ժողովրդի գրպանը ինչոր բան կցել մեկը չհամարձակվի ժողովրդին մեղադրել որովհետեւ ես նորից պիտի Նիկոլիս սեկտան առանձնացնեմ, դա մի ժամանակ 12% էր։ Այո, դա մի ժամանակ 12-13% էր, հիմա հավատացնում եմ ես այդ սեկտան, այդ աղանդը, որը այո, կազմականդող եւ վտանգավոր աղանդ է, եւ ես կարծում եմ կազմակերպությունները պիտի զբաղվեն այդ կազմով, որտեւ ինձ համար, ասենք, երկիր կազմականդող, մարդու արժեկային համակարգ, կազմականդող, մարդու ինքնություն, մարդու գենոմ, մարդու մուտant սարքող վտանգավոր ահանների մեջ ամենավտանգավորը դա Նիկոլիզմն է։ Դրանք էսօր իրոք Սիրելի Դավիթ 4-5%-ից ավել չեն։ Մնացածը՝ Նիկոլի հակարակ կողմում մնացած վտանգավոր քաղաքացիներ են, որոնք չեն արձագանքում, որովհետև տեսնում են դիտխոսային անդիմություն, որը Նիկոլի, ուրեմն, կյանքը ամեն օր իր իդիոտ կայլերով ամեն օր երկարաձգում է։ Ի դեպ, ձեր քաղաքական եւ լրագրողական փորձառությունը, քանի որ շատ ավելի տեվական է, Դուք առնվազն 88 թվականից սկսած ոչ մեկ անգամ այդպիսի փոխակերպումներ տեսել եք։ Ամենա համոզված կոմունիստները մեկ դիշերում դառնում էին ՀՀ-ական, ՀՀ-ականները դառնում էին երկրապա, հետո հանրապետական, հետո քպական։ Այո։ Էնպես որ այդ տոտալիտար աղանդի ներկայացուցիչներն էլ Նիկոլի իշխանազրկվելու դեպքում ոչ թե մեկ գիշերում, մեկ րոպեում շատ արագ կդառնան նոր իշխանության կողմնակից։ Վստահաբար։ Այդ ավելի ինձ եւ ձեզ կմեղադրեն Նիկոլական լինելու։ Միանշանակ, ինչի մասին է խոսքը։ Միանշանակ, ասենք, ինձ այսօր փողոցում մտնում են մարդիկ ին ինձ ցանոթ մարտիկ ովքեր հրաπαրակում փողոցներ էին փակում չգիտեմ մեքենաներ էին մեքենաների վրա կանգնած Նիկոլեին գորում ասում, ասում էին լավ ինչի է այս ժամանակ մեր ինքն չսատկացրեցիք Իմ հանդեպ ուշ չկիրառեցիք այ միանշանակ։ Ես մի հանկարծ չբացարակ որ մի օր Մեծադրալի աթորին նստի Նաերազոհրաբյանը, ես պայմանական Նաերազոհրաբյան եմ ասում, այդ 45 հոգིས་ 40-mi օր այո, չզարմանաք, որ Մեծադրալի աթորին նստի Ազգային ժողովի N 45 պատգամավորները ես սա բացարձակ առանց հեգնանքի եմ ասում, որովհետեւ մենք չգիտենք, չէ՞, որ նիկոլիզմ աղանդը դեռ միինչև ուր է կազմակերպվում, ես կարծում եմ կանդրադառնանք նաև սահմանադրությանը, որտեղ մի գալուց էստեղ ես նայեցի ուրեմն Twitter-ում Գերմանիայում Ադրբեջանի դեսպան Նասիմի Աղայևի գրառումը, որը ցեյցական հաստատում է մենք կվերադառնանք։ Որ հենց իրենց պահանջով է։ Այո, հենց իրենց պահանջով է, որ փոխվելու է Հայաստանի։ Դա հաստատել չի կարող։ Դա Ալի Այսինքն եւ չբացառեք որ մի օր որ, որտեւ Նիկոլ Փաշինյան ամեն ինչ անում է որ մնա Հայաստանի երրորդ հանրապետության վերջի ղեկավարը եւ երբ որ կազմակերպումը կհասնի իր апоգեային եւ կսկስվի մեղաբորների ով բերեց Նիկոլին մեղաբորների փնտրտուքը կհասնի իր апоգեային չբացառեք որ մի ինչ որ քաղաքական ուժ որոշի քրեական գործ հարուցել են 45 պատգամավորներից հանդեպ որ վերելեն Նիկոլին դեքին զորա ես ունեմ հետեւյալ տպավորությունը կարճ նկարագրեմ եւ խնդրում եմ դուք հաստատեք եւ հաստատ կամ մերժեք եւ հաստատելու դեպքում խնդրում եմ առավել ծացեք միջազգային հանրության հատկապես արևմտքի կողմից կա ճնշում Փաշինյանի նկատմամբ նոր վստահության խเว վերելու այսինքն ցույց տալու որ հայաստանյան բնակչությունը դեռևս շարունակում է իրեն աջակցել Փաշինյանը շատ լավ հասկանում է որ դրան հասնելը գրեթե անհնար է ծայրաստիճան ցաներ է Երևանի հավաքան ընտրությունները ցույց տվին որ ը անդի մಾದիջներին վարկաբեկելով, նրանց գնելով, նրանց միջով պառակտումներ սերմանելով, հնդիկներին էստեղ վերելով, մարզաբնակներին վերելով միլիոնանոց խաղակում մոտ 75000 զանով ընդհանրը կարողանում է ապիկար մեկին արկել խաղակապետ։ Շատ ավելի բարդ է լինելու համապետական ընթացի ամբողջ ծավալները լրիվ այլեն, միջազգային հետարցություն╚ը լինելու։ Ես ճիշտ եմ հասկանում, որ նոր համանադրության խոսույթը այստեղ իր համար կրկնակի բոնուս է մի կողմիցն է կատարում է ադրբեջանի պահանջը փոխելով համանդրությունը հանելով նախաբանը եկեղեցու մասին դրույթը վերանայելով եւ ազգային պետության հետ կապված այլ դրույթներ վերանայելով ամբողջապես հանելով եւ երկրորդ ինքը մի քանի ամից շարունակ քննարկվող արտահերտ ընտրության թեման փորձում է սրանով ծածկել եւ սրան ցալ ոչ թե իր վստահության այլ պետության լինել չլինելու խոսույթի տրամաբանությունը միանշանակ ղիրավացի եք որովհետեւ а ավելի քան հստակ է դա ինքս այդ ուղիղ զրույցներով նաև ասել են եվրոպացի բազմաթիվ պաշտոնյաներ, որ խաղաղության պայմանագիր կնքելուց առաջ Նիկոլա ինչպես եւ, և Ալիևը, որ հիմա Փետրվարին գնում է, արտահերտ նախագահական ընդրությունների, որով հետեւ մեզ պետք է հարավկովկասում տևական խաղաղություն, որ ոչ մի հաջորդ իշխանություն չկարողանա հաստատված խաղի կանոնների նոր հաստատված ստատուս քվոյի մեջ որևէ բան փոխելու նախաձեռնություն ալիևս անել եւ քանի որ բոլոր սոցիոլոգիական հարցումներով Նիկոլա ولی վարկանիշը հավասարվել է պլինդուզի։ Ես ձեզ ասում եմ ամենայն վստահությամբ, NDI-ի վերջին հարցումներով հասարակության 80% -ը ուզում է փոփոխություններ, հասարակության 85% -ը աջերժում է Նիկոլ Փաշինյանի խաղաղության օրակարգը։ Այն խաղաղության օրակարգը, որը ի սկզբանե երբոր Շուշիի մատույցներում բավականաչափ զանգվածեղ ադրբեջանուհի միկին ֆեյք ակտիվիստ խեղտեց էդ խաղաղության աղավնին, էդ ժամանակի սպարսեր, որ խաղաղության օրակարգը fake է։ Դա դիտել չէ որ աղավնիներ, դա Արփի Դավոյանի ձեռքի աղավնին է 18 թվականի մայիսին նա աղավնին։ Այո, հանույն աղավնիներ։ Էնպես որ Նիկոլ Փաշինյանն պարտա պարտավոր է դաբլ ապացուցել, որ ինքը ունի վստահության այն մանդատը եւ ինքը կարող է տարածաշրջանում արևմտքի պարտադրած տևական ստատուս քվոյի երաշխավորը լինել։ Այո, իրավացի է սիրելի Դավիթ։ ասա հանadrական հանդրախվելի գնալով Նիկոլ Փաշինյանը լուսումա երկու հարց։ Արհարց առ, առաջին 21 թվականին Ալիևը ինքը հայտարարեց, չէ՞ որ Հայաստանը պիտի փոխի իր ճամանադրությունը։ Երեք այդ մասին խոսել է նաև Էրդողանը, որ Հայաստանի ճամանադրությունը հակասում է այն խաղի կանոններին, որոնք պիտի հաստատվեն նոր հարավ Կովկասում։ Գերմանիայում նրանց դեսպանը Նասիմի Աղաևը երեքիտ թวีտում գրել էր, որ այո, հայաստանի հանրապետության ճամանադրությունը համանadrության նախաբանը, որը անկախության հրճակագիրն է, այդտեղ լրջագույն վտանգներ կան ադրբեջանի տարածքային ամբողջականությանը, եւ այդ համանadrությունը պիտի վերանայվի։ Ինչ է հանելու Նիկոլ Փաշինյանը համանadrական փոփոխություններով համանadrությունից հանելու է անկախության հրճակագրի նախաբան, այսինքն Լեռնային Ղարաբաղի ամբողջ հատվածը դուրս է գալու, հանելու է այո ցեղասպանությունը որպես, հա, միջազգային ցեղասպանության միջազգային ճանաչումը որպես մեր արտաքին խաղակական օրակարքերից մեկը հանելու է հայ եկեղեցու մեր համանadrությանը ամրագրված է հայ եկեղեցու բացառիկությունը, չէ՞։ Դա անպայմանորեն հանելու է եւ օրինակ ասենք, որովե սատանիստական կազմակերպություն կամ նիկոլիզմ աղանդը, այսինքն բոլորը ունենալու են նույն կարխավիճակը՝ maier օրենքով, ինչպես հայ առաքելական եկեղեցին եւ հանվելու է ես այլ մանր դետալները չեմ ասում, ես ասում եմ հինգ առանցքային պահանջներ, որ դրված է եվրոյա ական միության, Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից եւ Դանիել Լոյանիսյանը կարծեմ երեքեր թե առաջ օրն էր։ Այո, հա, Փոստովանից, որ այո, արևմուտքը Թուրքիան եւ Ադրբեջանը Սահմանադրության հայրերից մեկը, մասնագիտության ֆիզիկոս։ Այո, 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 սահմանադրության եւ հանվելու է, եթե ֆիքսելեք, մեր սահմանադրության մեջ գրված է, որ ընտանիքը դա տղամարդու եւ կանոջ միջև անուսնությունն է դա համվելու է այո դա էստամբուլյան կոնվենցիան այո դա էստամբուլյան կոնվենցիան գիտեք ես ինքն Նայ վետական խորհրդանանի փոփոխությունները այո պետական խորհրդանիշները փոխվելու են արդեն խորհրդանիշների mass-ին օրենքով երբ որ նիկոլ Փաշինյանը խորողթ հայտարարում էր ես մի երկրի վարչապետ եմ որի հայացքը նայում է արագածին արդեն պետական խորհրդանիշների mass-ին օրենքով ղերբի հա մեր զինանշանի նկարագրուցունից կհանվի արարատը եւ այնտեղ կնի կամ ես չգիտեմ, Մեհրիբան Ալիևայի ես չգիտեմ դերադարձությունները ոնց կզարգանան եւ ելինչ կբարտադրի Ալիևը, որովհետեւ ելի էս վերջերս իր շատ մեծ տարեվերջան ասուլիսում Ալիևը հայտարարել է, որ մի քանի անգամ շեշտելով դուշման բարը եւ Հայաստանը եւ հայ ժողովրդին անվանելով դուշման, հայտարարել է, որ Հայաստանի իշխանությունը շատ լավ հասկացել է, թե ինչ գին է ինքը վճարում մեզ զայրացնելու ժամանակ, հուսով եմ իրանք խելոք կգմնի Ամենից որ այո Նիկոլ Փաշինյանը գնալով ճամանադրական հանրախվեի լուծելու է 2-1 ոնց որ ասում է 1 քնտրով 1 գնդակով 2 նապաստա։ 1 գնդակով 2 նապաստա։ Բավարարելու է իր քիրթoverline կամ Ալիևին եւ Էրդողանին, բավարարելու է եւ արևմուտքին, ասելու է ձեր համար ի՞նչ տարբերություն։ Խվյարկելով հանրախվեին, հա, այո, ժողովուրդը ինձ տվել է վստահություն, այսինքն ինչի՞ եք ինձ բթում արտահերթ խորթանական ընդ դյուների։ Հիմա եթե ընդդիմությունը կարողանա ձևավորել ոչի, հա, ես խոսում եմ համանահդրական հանրակրվեի դեպքում ոչի ուժեղ ճակատ, ես վստահեցնում եմ ձեզ։ Ուրեմն կա հստակ սոցիոլոգիական, այսպես ասեմ, գործիքակազմ, եթե հարցման մեջ հասարակության 30-35% -ը Դեմը արմատական դեմ է իշխանությանը։ Դա արդեն երկրում կարող է ստեղծել հեղափոխական իրավիճակ։ Մեր հասարակության 80-ից 85% ն է դեմ այս իշխանության, այսինքն այս հեղափոխությունը, նոր հեղափոխությունը, վաղուց նոր, նոր նդվզումը, վաղուց պիտի լիներ, չի լինում, այո այս խորհրդանական ընդդիմության օգեգի զրոյականության պատճառով։ Տիկին Զորոբյան, մեկ անգամ չէ որ ին եւ ձեր աչքի արչև անցած 5.5 տարում Փաշինյանը տապալել է Հայաստանի Հանրապետության ցամանադրական կարգը։ Դա մի հանցանք է, որը հստակ նկարագրված է քրեական օրենսգրքում, մասնավորապես ցամանադրության առաջին գլխի ցամանադրական կարգի հիմունքների տապալումը։ Ինի այն ցամանադրական դատարան օպերացիան, այսինքան առանց հանրակրվելի փոխել न, Հայաստանի Հանրապետության ᱥամանադրության գետ 1 դրույթ։ Արդեն իսկ ᱥամանադրական կարգի տապալում է։ Այն մարմինը, որը Հայաստանում ունի ᱥամանադրական արդարադատություն իրականացնելու բացառիկ իրավասություն, ամբողջությամբ քաղաքականացվել է, այնտեղ ուժով՝ ուղակի բռնությամբ փոխվել է կազմ բացառակ մեծամասնությունը իր կողմնակիցներն են, այնտեղ օրինակ ՄԻՔԻՆ դատավոր կա որը շարունակում է փաստաբանական գործունեությամբ զբաղվել եղբայրին եղբայրին էլ նրա հայտնի իշխանական խարուզիչ է եւ այլն ես էլ չեմ ասում արդեն բարձրագույն դատական խորհրդի ինքնիրավչությունը դատական դեպարտամենտը սկսել է դատական ակտեր mfracնաբանել դա աննախադեպ հայտարարակցությունն է արմեն աշոցյանի չկա տենց բան կներեք մի հատ ռեմարկ անեմ ասենք արմեն աշոցյանը երեկվանից է որի շարունակ դատավորը ինձ դուրս հravireց դատական ցուցից որովհետեւ ես ան արմենի հարցին մի հատ абսուրդի հեղինակ ասեք, ասեցի Իոնեսկու, ինձ թվում է ինքը Չաուշեսկու լսեց, հա, ես تنس տպավորություն ստացա, որտեվս ինձ ահաբեկվեց եւ ինձ դատարանի դահլիճից դուրս հravelեց, բայց սա աննախադեպ է, դատական դեպարտամենտը հայտարարություն է անում դատարան դատավորի որոշման վերաբերալ։ Այն դեպքում, երբ որ Արմեն Աշոտյանի փաստաբանները այդ որոշումը չեն ստացել։ Այո, համաձայնեմ Նիկոլ Փաշինյանը օրական հազար անգամ հարավից արևմուտք, արևմուտքից արևելք հյուսիսից հարավ տրորում է հայաստանի հանրապետության ասամբլեյը ես եւ իմ գործընկեր Էդգար Ղազարյանը <coughs> հաշվել ենք որ քրյական օրենսգրքի առնվազն 12 հոդվածով նա պետք է ընդարկվի քրյական պատասխանատվության այդ հոդվածները ավելի շատ են parzapas փաստեր դերևս ճունենք շարունակում ենք հավաքել դեռ ինչքան բան չգիտենք այն ամեն ինչ որ գիտենք արդեն բավարար է նրանց համազատազրկման դատապարտելու համար արդար դատարանի կողմից բայց ինչու եմ ես հիշեցնում նրա կողմից համանադրական կարգի բազմակի դապալումները Ա այն պատճառով որ դա արևմուտքի լուր հավանության ներքո կարող է գալ եւ հանգել ընդհոփ համանադրական հեղաշրջում ես շատ մեծ վտանգ եմ տեսնում որ երբ Փաշինյանը པարզի որ մոտ 650 հազար քաղաքացու ԱՅՈԻ համար ինքը չի կարող մոբիլիզացնել եւ տանել տեղամասեր ինքը կազմակերպելու է համանադրական հեղաշրջում ինչ ասել է համանադրական հեղաշրջում դա համանադրության շրջանցմամբ իշխանության յուրացումն էր։ Ինչը մի անգամ ազգային ժողովը իրեն կարեցին, այն հարցը, որ պիտի սահմանադրությամբ որոշվեր, իրենք ելեցին օրենքը փոխեցին, այն հզոր իրավագետ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ։ այեն որ մեկ ցանի 탈بەլությամբ ինքն իրեն ընտրելով դարձավ ՀՀ նախագահ։ Այո, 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 Վահագն Հովակիմյանը ներկայացրեց, որտե ոչ մի գրագետ իրավաբան չի համաձայնեց կամ կիսագրագետ չի համաձայնեց այդ աբսուրդը ներկայացնել հնարավոր է նիկոլ Փաշինյանի դեպքում ամեն ինչ հնարավոր է Արան, ինքը կարող է ասենք համանաձին ժողով ստեղծել անցումային խորհուրդ ստեղծել հա? մի հրամանագրով չեղարկել Համ ամեն ինչ կարող է կարող է ներվել։ Այստեղ չէ, այստեղ երկու խնդիր կա։ Տվյալ դեպքում արևմուտքը, որի խնդիրը Ռուսաստանի վերջին շունչը տարածաշրջանից մաքրելն է, տեղյակ է եւ գիտի, որով հետեւ հատկապես արևմտյան դեսպանատները վերջի երկու ամսվա ընթացքում ինտենսիվորեն սոցիոլոգիական հարցումներ են անում, ֆոկուս խմբեր են անում եւ այլն եւ այլն, որտեւ նրանց համար 8-ի պես կարեւոր է, որ Նիկոլ Փաշինյանը պահպան իր վարկանիշը եւ վստահեցնում եմ ձեզ կատաստրոֆային թվեր անգամ NDI-ը իր այսպես հա փակագծում ես այդ տեքստերն էլ եմ կարդացել էլի գրված էիպես հա ռեզյումեների մեջ գրվել է որ որևէ ժամանակ որևէ ժամանակ անգամ որտեվ իրանք հույսը Նիկոլի Միշտ եղել է հա նաև հիմնականում մարզային բնակչությունը NDI-ի վերջի հարցման մեջ որպես parzabanum հա իրանք արել են parzaban գրված է որ մեզ համար ակն հայտ էր որ հիմա անգամ նույնիսկ մարզային բնակավայրերում շատ մեծ ագրեսիա եւ ան հանդրժողականություն կա, Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության հանդեպ։ Իրեն թույլ չեն տալու, ես կարծում եմ, որ ինքը փորձի ինչ որ կոմիտեներով, հանձնաժողովներով սղացնի։ Իրանից պահանջելու են գնել ինչ որ մի ֆորմատով բաց քվյարկության։ Դուք արտաքին որոշ դերակատարների մասին խոսեցիք նախև առաջ արևմուտքի։ Այո։ Շատ կարևոր է մեր անվանական դաշնակցի Ռուսաստանի։ Այո։ Վերաբերմունքը այս հարցում։ Երելեն վերջին շրջանում բավական կոշտ գնահատականներ մոսկվայից շատ հաստատերական։ Վերջինը Լավրովի հայտնել տարեվերջյան ամփոփիչ ասուլիսում խոսքներ, դրանից առաջ և Զախարովան, և Պեսկովը, և Պուտինին ի վերջո մի քանի անգամ հիշեցրել են, որ Հայաստանն է արցախը ներառյալ ճանաչել ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Բայց այդ արցանագրումը ամենակոշտ բանն է, որ Ռուսաստան իրեն դույլ է տալիս։ Ռուսաստանը նախքին որևէ իշխանության օրոք խնդիրների մասին երկողմ հարաբերություններով ապրկա։ Շատ ավելի բաց եւ բարձր է խոսել, որքան էլ դա զարմանալի է։ Քան այսօր, դիցի Զովհրաբյան։ Երբ 2021 թվականին խորհրդարանական ընտրություններում naev Ռուսաստանի Հավանության, ռուսական կապիտալի, էլ 2018-ը չեմ ասում։ Իհարկե։ Փաշյանը վերարտադրվեց։ Որևէ հակաջանք չերեված Կրեմլի որևէ աշտարակից։ Նրան շարունակում էին ընդունել և նրանց շարունակում են ընդունել Մոսկվայում թեև որպես կանոն հատկապես վերջին 7-8 ամսում հետևողականորեն բոյկոտում են ՀԱՊԿ-ի ԱՊՀ-ի Յատմայի գեցով բոլոր այո գագատնաժողովները այն դեպքում երբ այս բայ մենք ի ատմային նախագահող երկիր են Պեսկովն ասում է հույս ունենք մայիսին Փաշինյանը կգա 10-րդ դարբա հոբելյանական նստաշրջանին ես չեմ հասկանում Ռուսաստանի կողմից այս երկվությունը երբ ակնհայտ հակառուսական Ռուսաստանից Հայաստանի տարածքից Ռուսաստանը հետևողականորեն դուրս մղելուն միտված անվտանգության խորհրդի քարտուղար, արտգործնախարար, վարչապետ, այժնախագահը եւ այլ ունեցող պետությանը Ռուսաստանը շարունակում է վերաբերվել այսպես, բայց ես ինքնիշխանություն չեմ հայցում Ռուսաստանից, որովհետեւ իմ երկիրը պետք է լինի ինքնիշխան, բայց միաժամանակ ես տեսնում եմ, որ սրանք ինքնիշխանություն անվանտակ հնարավոր բոլորի հետ մեր Արաբերությունները վերջնականապես զրոյացրել են, տճշտամացել են բարեկամների, այդ միաժամանակ հիմնական ռազմավարական դաշնակիցը, որին սրանք այսքան վնասել են, վարկաբեկել են, հեղինակազրկել են, շարունակում է սրանց սպահել եւ աջակցել։ Ես միանշանակ համաձայն եմ Ձեզ հետ, այո, ինձ համար շատ անհասկանալի է եւ ես ռուս իմ գործընկերների հետ այդ խնդիրը բարձրացրել եմ, ասելով որ ձեր կրուտիտները դուք մտছրեք ձեր համապատասխան տեղը։ Հենց այդպես էլ ասել եմ անթոփ դոմայի բարձրաստիճան հանձնաժողովի նախագահ եւ այլն եւ այլն դուք շարունակում եք ցանկացած գնով իրեն սատարել իդեպ իր, այս մասին շատ բաց խոսեց նաեւ զատուլին ասելով որ այո ռուսաստանն է մի քանի անգամ երբ որ ա, մեր անդիմությունը կարող էր այլևս գեներացնել շարժումը ու հասցնել ավարտին այսպեսա այնտեղ կրեմլը ինքը մի հիմա մի քանի գլուխ ունի այնտեղ կապեսկովիթ եւ նարիշտինի թե որոնք ադրբեջանի տակ են падած դե կան տարբեր թեվեր այսինքան այո ռուսաստանը շարունակում է նիկոլ Փաշինյանին առ գիտեք ինձ համար կարևոր չի լավրովի հայտարարության սրության եւ կոչտության աստիճան ինձ համար կարևոր է իրենց քայլերը իրենց քայլերով իրենք շարունակում են նիկոլ Փաշինյանին ողեր իշխանության երբ որ հարցնում ես ինչու իրենց պատասխանը մեկնի մենք չենք կարող զեզանից ավելի հայ լինել ի վերջո եկեք շատ ճարս բան հասկանանք եթե այս տղան տվյալ դեպքում Գոլ Փաշինյանը օրակարգ է ելում ոչ հայկական հարցադրումներ սպասարկում է ոչ հայկական օրակարգ, է ռուսաստանի կներեք, շատ ոչ մի կներեք արմենաշոցյանի ասած մանգոին, հա, եթե ռուսաստանը սпасարկելով կամ աջակցանելով կամ առնովան աչք փակելով այդ օրակարգի վրա, կարող է խնդիրներ չստեղծել իր համար Թուրքիա եւ Ադրբեջանի հետ։ Ինչի պիտի չանի։ Երբ որ դու վաճարկի այս հանում, ինչի պիտի ինչ որ մեկը քո հողը, քո տարածքը, ինչի պիտի ռուսաստանը քո համար լինի ավելի հայ եթե սչիլինուն դու ճայս կարող են վանոն մի հատ լավ գրվածք ու ներ, ասում եմ մեռանք ռուսին բացադրելով իրա շահը։ Չի լինում այդպես։ Հասկանում եք, բայց երբ որ դու բերում ես հայկական օրակարգ, միջազգային հանրությունը լինի, արևմուտքը լինի, ռուսաստանը լինի, ում շունն են իրանք, որ քո օրակարգը չփորձեն քորակ արկը 4% որպե դահարել։ Այս տան սպասարկումը կոլաբ ինքը Պարս, այն որ ասում է, ճիಷ್ಟ է վադի կոլաբորացիոնիստ է, հասկանում եք։ Ձեր ասածը շատերը հասկանում են, բայց առավել մեծ զանգված դա չինկալում։ Իսկ ինչի՞ չենք կալում։ Հիմա ասեմ, Տիկին Զորաբյան, Հայաստանյան հասարակական քաղաքական դաշտը հիմա լցված է վղտում է գործակալական ցանցերով։ Այո։ Շատ ավելի մեծ թիվ են ազում Արև Մտյան գործակալական ցանցի ներկայացուցիչները ռուսական թևի քարոզիչները կա, շատ ապաշնոր են գործում շատ, շատ ապաշնոր ռուսաստանը ինքը հայաստանում հրահրում է հակառուսականություն ռուսաստանը ինքը իր ձեռքով իր հերոստահ հորդումներով ֆեդերալ հերոստահ ալիքների իր անգործությունը չքողարկելու նույնիսկ փորձերով եւ ինձ շատ վախեցնում է հայաստանում հակաթուրքականության եւ հակաադրբեջանական տրամադրության բացակայության ֆոնին տոտալ հակառուսականությունը Հատկապես մարզերում մարտիկ որ էստեղից էնտեղից ինչ որ բան են լսել, պատմությունից առանձնապես տեղիակ չեն, հակաթուրք եւ հակաադրբեջանցի չեն, խնդիր են տեսնում Թուրքիայի հետ սահմանի ծածման եւ ադրբեջանի սողացող ագրեսիայի մեջ, բայց խնդիր են տեսնում Գյումրու ռուսական ռազմաբազայի մնալու մեջ։ Եվ քանի որ սա հստակ Փաշինյանի շահերի դիտույթում է տեղավորվում, չէ՞, որովհետեւ Մեծավորը նշանակված է Արցախի անձնանցման մեծավորն էլ նշանակված։ Իդի տիվս Շահրամանյանի եկել ռուսներն են նույնը բառը կարող է լինել Հայաստանի հետ։ Ես չեմ ուզում պետության ավերակներում ձես հյուրան գալél եւ մտածել հասկանալ թե ի վերջո ինչու ռուսները չկատարեցին իրենց պայմանագրային պարտավորությունները։ Ես ուզում եմ կանխել դա եւ մոսկվայից այդ ընկալումը բացի հասարակական շրջանակից եւ հայերիoverlineկամներից զատուլինից սատանովսկուց մյուսները այո ընդհանրը մի քանի ազգանուն երբեմն նաև հայկական ցակմա ես դա չեմ տեսնում ես համաձայն եմ եւ իշխանությունն էլ քանի որ այդ բացը ոչ մի բանով չի լրացնում ասենք ՊՆ-ն ասում է որ մեր զինվորական համազգեստը ՆԱՏՕ-ի ճապանիշներով է համապատասխանեց ճապանիշներին է համապատասխանեցված եւ մի հորթային հրջվանք է սկսվում տպավորությունային է որ ՆԱՏՕ-ն հայաստանի տարածքային ամբողջականության երկաթի անձրմխելիություն սահմանեց եւ երաշխիքներ տվեց ոչ հարգելիներ էս որևէ մեկը արևմուտքից այստեղ որևէ անվտանգության երաշխիք չի տալու։ Իհարկե չի տալու։ Եվ Ռուսաստանի վերջնական հերացք խոսել են։ Հիմա այս այս ինֆորմացիոն վակումը լցվում է հենց այդ դրամատիկ զուգահեռով։ Իսկ ով է մեгавор, մեгаորը Ռուսաստանն է։ Եթե դուք նայեք, թե կներեք էլի, որ ասում է, ասում է, որ այդքան անկեղծացած են, ասենք նայեք, թե ինչպիսի ՀԿ-ների, ըհ Ռուսաստանը ֆինանսավորում Նաֆթալին փտած ինչպեսի քաղաքական գործիչների ա իբր ռուսամետ ռուսաստանը իհարկե իրանք ֆինանսավորումը շատ ցիծաղելի է հա ֆինանսավորում ընդհանեն հակառուսականությունը կանխելու համար այդ այդտեսի մարդկանց գոյությունը միայն հակառուսականության ֆանտաստիկ գովազդա եթե ռուսաստանը վերջնականապես ռա դարվի տարածաշրջանից դրան մեгаվորը լինելու է միայն ռուսաստանը ես չեմ ուզում հավատալ որ իրանք այդքան իդիոտ են Ես այստեղ տեսնում եմ, ես չգիտեմ, կամ նիդանաս, կամ ես չգիտեմ, կամ իրապես իր, իրանք այդքան իդիոթ իդ են, որովհետև ես չեմ ուզում նայև հավատալ, որ Ռուսաստանը ուզում է իրս անգորցությամբ, այսօր ինչի է, նույն գելաֆի սոցիոլոգիական հարցումներով ու՞մ է համարում ծշնամի, հա, չէ, ու՞մ է համարում բարեկամ երկիր, ծշնամի չէ, բարեկամ երկիր, Ռուսաստանը Թուրքիայից հետո է։ Դուք հասկանում եք, այն ինչ հիմա դուք ասում եք, որ մի օր, ասենք, այո, հիմա գնացեք ամենառիսկային, վտանգի կրակի տակ սահմանամերձ գոտի։ Ադրբեջանը 700 տոննա զին տեխնիկա վերջի 10 օրում այդ mass-ին գրեց նաև Ֆիգարոն, տեղակայերը Նախիջևանի սահմանին։ Հիմա գնացեք այդ սահմանին ապրող հային հարցրեք, որնա քեզ ավելի ծշնամի Ռուսաստանը թե Թուրքիան։ Ես շատ ցավում եմ, որ կլինեն նաև ասողներ, որ Ռուսաստանը ում հետ ուզեն ASCII դուրանես, առաջինը կտան Թուրքիայի անունը, այստեղով է մեղավոր, այստեղ մեղավորը մեղավոր Ռուսաստանը, կամ իրանք սանում սա են դիտավորյալ, կամ ինչպես ասացի ես ევրոպացի գործընկերներից մեկը, չէ, իրանք Իրանքում իդիոտ են։ Սա է խնդիրը։ Ես 1-ըal պատճառել եմ տեսնում։ Ես կարծում եմ, որ Հայաստանում ազգային իշխանության հաստատման դեպքում, այսինքն Նիկոլի իշխանազրկման դեպքում։ Դե դա անքննելի է։ Իրանք ռուսներə ստիպված կլինեն կատարել իրենց պայմանագրային պարտավորությունները ինչին պատրաստ չեն։ Դրան նրանք պատրաստ չեն կարծես։ Բայց կատարում է ինչ է։ Բայց նախին նախնի իշխանության ժամանակ կատարում էին չէ։ Այսինքն զենքը մատակարարելը վստահելի, բայց իմ ասածը էտա, երբ որ ես ասում եի, որ մենք գործ ունենք կոլաբորացիոնիստ իշխանության հետ եւ արտաքին ուժերը ում շուննեն, Ռուսաստանը կամ Արևմուտքը ում շուննա, որ եթե դու բերես քո հայկական օրակարգը, ինքը այդ օրակարգով այդ ճանապարհային քարտեզով չգնա, ես ասում եմ անիշք որ դու քե հասում։ Այդ ո՞նց է, որ Ռուսաստանը միչեվ այս իշխանության գալը, հա, միչեվ էս կոլաբորացիոն ների գալը կատարում էր իր ռազմավարական դաշնակցային պարտականությունները, փողը անգամ չտրված, եկեք փակագծեր բացեմ, հա, պարտքով անգամ զենք է տալիս էր։ Այնպիսի զենք, որ Զաքիր Հասանովը եւ Ջեյյում Բայրամովը հայտարարում են, եւ քոր Արցախը զինաթափելուց հետո հայտարարում են, որ մեզ համար շոկային բացահայտում էր, որ Արցախը ամենառազմականացված գոտին էր։ Բայց ժամանակ Ռուսաստանը ո՞ի էր իր ռազմավարական պարտականությունները պարտկով վարկով։ Մենք անվճար 10 հազարավոր տոննաների զենք Եվ անվճար, եւ անվճար հասկանում եք, այսինքն ակնհայտ է, չէ, որ այստեղ խնդիրը Հայաստանի իշխանությունն է։ Երբ որ կլինի ազգային իշխանություն, այո, Ռուսաստանը խելոք, ինչպես միչև հիմա, ինչպես նախկին բոլոր իշխանությունների ժամանակ կատարել է իր ռազմավարական պարտականությունները եւ սենց ֆինտի փլուշկաներ չի արել, լինենք անկեղծ, չէ՞։ Արցախը երբ որ հայատափվեց, իրանք սենց դիտորթի նման կանգնեցին եւ նայեցին։ Հնարավոր էր նոմամբան նախքին իշխանության ժամանակեն որ ասում են սերժի վախտ իհարկե հնարավոր չէ նախքին իշխանության ժամանակ հնարավոր չէ կամ չիրականացավ նույնիսկ ռուս խաղապահներին արցախում տեղակայելու ծրագիրը ամենազիծաղելին այն է որ ակնհայտ հակառուսականությունը նիկոլի փաթեթավորվում է այնպեսի զավեշտալի Պնդումներով իրականում ալեն Սիմոնյանը մի անգամի չէ կոշմարիտ բան է ասել ասել է մեր իշխանությունը ամենառուսասեր իշխանությունն է այո որովհետեւ Նիկոլ Փաշինյանի ճտորագությունն է դրված Արցախում ռուս խաղաղապահներ տեղակայելու երակողում հայտարարությունը որի տակ ադրբեջանան Նիկոլ Փաշինյանն էրի տարբերություն երրորդ նախագահի որ եկավ եւ ամիջապես համաձայնեց Պուտինի այն առաջարկին ես որի Հայաստանը հայկական դրոշիտակ իր զորախամբով Սիրիա ը պետք է ներկայացված լինի անդեմ միացյալ նահանգների եւ դա շատ cost ընդունուեց միացյալ նահանգները։ Միանշանա, կարեւոքի համար դա հապտակ էր։ Նախին իշխանությունը օրինակ Ռուսաստանի այդ առաջարկին դեմ գնաց, ասելով, որ առնվազն հապկի դրոշիտակ մենք պիտի գնանք, հայկական երագրուն այնտեղ չպիտի ծածանվի, քանի որ դաշնակից ուժերի դեմ ենք մենք կռվելու ստացվում է այդպես։ Սա եկավ ռուսական կողմի բոլոր առաջարկները կատարեց հլու հնազանդ բայց մի լուսանակալ էր տարածում հայկական ժամանակակ, որտեղ նանայմ էր Պուտինին կամ Լուկաշենկոին բարձաբանուն պահանջող հայացք։ Եվ մի հորթային հրջվանք կարծես ինչ որ հակառուս իշխանությունը եկել կամ սա դեմ գնաց Պուտինին կամ չգնաց Օթանավականի չդիմավորեց։ Օթանավականն ու Պուտինին չդիմավորելը ինքնիշխանություն չի։ Իհարկե։ Իսխանություն են քայլերնա, ես համաձայն եմ Ալեն Սիմոնյանի հետ, ըստ էության իրականում ça կատարելա Ռուսաստանի մեծ արումով կատարելա Ռուսաստանի բոլոր պահանջները, բայց նորից եմ կրկնում, ինչի է այսօր Ռուսաստանը դիտարկվում որպես ճշնամի դուրս եկեք փողոց։ Ժողովուրդը ասում է, թե Պուտինը տվեց, այո, Շահրամանյանից բացի Արցախը տվելա նաև Պուտինը։ Որ իրական ճշնամի չտեսնենք այդ պատճառը։ Այո, որպեսզի Ալիևն ու Էրդողանը չլինեն մերձ։ Այո, որպեսզի ի բացի նրանից, որ հիբրիդային Ֆանտաստիկ տան ու այսքան մեր ընդդիմությունը զբաղված է իրար դեմ ճակատամարտելով, սա մի այլ շատ երկար թեմայի խոսակցություն է։ Հա, մեկ է սնդիկի օրենքը ընդունելով, կամ ստորակետը, ցեղից ընդեղ տանելով, ակնհայտ է որ Ռուսաստանը ինքն է գեներացնում իր հայելերով գեներացնում այս հակառուսական տրամադրությունները եւ երբեմն ինձ մոտ տպավորություն է ստեղծվում որ այս հակառուսական տրամադրությունների գեներացումը համաձայնեցված է Նիկոլի հետ։ Ես երբեմն ինձ բռնում ասեմ լավ, բայց չէ, ես դավադրությունների տեսության կողմնակից չեմ եղել երբ եթե քաղաքականության միջտ դերադասելեմ ռեալ ፖլիտիկա, բայց այն են, այնքան ակնհայտ է, երբեմն դառնում, հա, երբ, երբ որ նույն Պուտինի ուղիղ ասուլիսի ժամանակ լրագրողը հարց է հար տալիս Մոլդովայի եւ Հայաստանի ողածքի վերաբերալ, Պուտինը քացուտակա տալիս Մոլդովայի ղեկավարին, իսկ Նիկոլի Հանդեպենպիսի մի հայերական եղբայրական քննշանկով ու գොරոզանալով ասում են, որ զարգացման ներքին ինքնիներով է պատճառը դա։ Այո, այո, երբ որ ինքը հրաշալի գիտի, որ այդպես չի, պարզապես Նիկոլ Փաշինյանը առ համարում է ես ուզում եմ ընդհادرել գալիս է հա չի ուզեն ասել մտածում ես որ այստեղ ինչ-որ պայմանավորված խախտ կա բայց ես կարկնում եմ Նիկոլ Փաշինյան այդ իր աշխարհակաղ քաղաքական շպագատների արդյունքում ճողված կա ստացել Նիկոլ Փաշինյանին քաղաքական կյանքը պահումอา ցավոք սրտի այս անդիմությունը որը իր անգործությամբ շատ մեծ ապաթիայի դոզա է ներարկել հասարակությանը եւ որ պահին մենք ունենանք ես միշտ ասել եմ նորից պետք է կրկնեմ Նիկոլ Փաշինյանը մահապարտ է իր իշխանությունը պահելու մահապարտ է հիմա ստեղծվել է այնպիսի իրավիճակ որ մահապարտներ են պետք այս մարտուն եւ մահապարտներ պետք չի ինչ որ շատ նենց ինչ որ բարդ բաներ պարզապես մի ճի վերջ գնացող եւ իրանց օրակարգը ճանապարի կեսից չփոխող մարդ Բարդ բան պետք չի։ Դուք բանաձևի կեսը ասացիք, մյուս կեսն էլ ասեք եւ ամփոփենք, դիկին Զորոբյան։ Քանի որ 3.5 տարի շառունակ մենք տեսել ենք իշխանապողության տապալված փորձեր։ Ընդհանրապես գլխավոր շտաբի անվճռականություն ենք տեսել։ Ամեն ինչ տեսել ենք։ Այո։ Թվում է, թե այլ պայքարի միջոց եւ մեթոդ չի մնացել, այսպես ասած, ճահմանադրական կամ քաղաքական պայքարի միջոցներ, որը մի հերթական զուգակն է այս իշխանության կողմից նախատեսված, հանկարծ մի բան չնախատեսված է, ասում եմ, համիջապես հայտնվում է ճաղերի հետևում իբր բռնության կոչ անելու համար։ Բայց ես ուզում եմ ասել այն մոդուսը, որը թույլ կտա արտաքին խաղացողների, մեր դաշնակիցների,overline կամ երկրների, արևմուտքի, Իրանի, Ռուսաստանի շրջանակում ձևավորել ընկալում, որ Ինձ շահերը առնվազն չեն հանդեսվի այս տարածաշրջանում, թուլացած եւ կիսախարխուլ վիճակից Հայաստանը ոթքի կկանգնի, ինչը բնականորեն նաեւ այդ երկրների շահերը առավել ներկայացված կապահովի մեր հասարակական քաղաքական կյանքում, նաեւ ներքին կոնսոլիդացիա կլինի եւ ի վերջո դրանց հանրագումարով հնարավոր կլինի հերացնել փաշյանյանի իշխանությունից այս մոդուսը դեռ գտնված չի դուք ունե՞ք դա դե եթե ես ունենայի ես ինքս ունեի տեսական մակարդակում տեսական գիտեք այն քաղաքական ուժը որ հիմա կանգնելու է եւ ասելու է ընտրեքինդ եւ ես օրերի կամ շփաթների ընդացքում վերադարձնելու է Արցախը, ուրեմն այդ քաղաքական ուժին պիտի փակեր դու։ Նիկոլից ավելի Նիկոլա։ Այո, ինքը Նիկոլից ավելի Նիկոլա, որտեղ նույն Նիկոլը 21 թվականին նաև քվեա տարել ժողովրդից Հադրուտի եւ Շուշուի դեօկուպացիա, այո, անջատում հանուն փրկության, Հադրուտի եւ Շուշուի դեօկուպացիա։ Այսինքն, ես կարողա շատ հիմա պրիմիտիվ եւ պարզ բան պիտի ասեմ։ Մեր ժողովուրդը այսօր կարիք ունի իր հետ անկեղծ դիալոգի։ Նա ով կգա ասի, որ Արցախց վաղը մենք վերադառննելու ենք Արցախը, վաղը դա չի լինելու, բայց մենք կարող ենք միջազգային մանդատի ներքո քննարկել նրանց ծեր անվտանգ վերադարձի հարցը, այսինքն et 1 երկրորդ հայաստանի անվտանգություն այսինքն պարզ պիտի խոսել ժողովրդի հետ պարզ պիտի խոսել չփրացնել նաեւ գործընկերներին ռուսաստան որնա քո շահը հա դու այսքանես ուզում չէ, ես այսքան չես ստանալու բայց այսքան իմ հետ համագործակցության արդյունքում դու կարող ես ստանալ արևմուտք դու ուզում ես որ ռուսաստանը դուրս գա դա չլինելու չի լինելու, լինելու որտեվ ես ինձ նման քաղաքական տարածաշրջանային աշխարհաքաղաքական շրջայլություն ցույլ տալ չեմ կարող այսինքն ոչ թե փրացնել ժողովրդին և գործընկերներին ինչպես արելա եւ ցavոկ սրտի շատ տեվական ժամանակ հաջողելա Նիկոլա այլ ես այլ անկեղծ բարձ դիալոգ առաջին հերթին եւ ամենակարևորը ժողովրդի հետ որտեւ արտաքին խախացողների համար կամ մեկ լեգիտիմ հարցադրում կա ես քաղաքական ուժի կամ ես ընդդիմության կամ, կամ Նիկոլին այլ ընդրանք առաջադրող շարժման հետ եւում ժողովուրդ թե ոչ երբոր ժողովուրդ կա իրան քո հետ գնալու են դիալոգի եւ նիսկ այդ անկեղծությունն ու ազնվությունը պետք է որքան էլ դա տարօրինակ թվա Թավաթաշնամու հետ։ Միանիշանապես։ Իհարկե։ Ձեր ասած մաքսիմալիստական բնդումներ անլուրջ են անցալվում եւ Հայաստանում եւ Ադրբեջանում։ Եվ նույնիսկ խաղաղության պայմանագիրը բացառող ուժերը ցavոք սրտի արդեն այն հանգրվանին են հասել որ հերանակար չունեն։ Վահե Հովանիսյաննա ձեր նախքին ցոցը ներհրաշալի ձևակերպում է տվել որ խաղաղության պայմանագրի այլ entrank-ը ավելի լուրջ խաղաղության պայմանագիրն է։ Եվ ընդիմությունը կարող է ասել Ես չեմ չեղարկելու խաղացիական պայմանագրի բանակցությունները, բայց ես Հայաստանի կարմիր գծերը սահմանելու եմ։ Այո, շատ բարձր։ Ես վերախմբագրելու եմ հայկական ազգային շահի հաշվով։ Դավիթ ջան, եւ չի կարող, չի Ալիեվը ասել, բայց դու ո՞վ ես, որ հայկական կարմիր գծեր սահմանես։ Իսկինքը երբ որ դու անընդհատ ասում ես, որ ես պատրաստ եմ զիջել, երբ որ քո սահմանադրության նորահայտ հայրը հայտարարում է, որ մեր սահմանադրությունը դուրս չի գալիս Ալիևին, ըստ առապես նույնիս թշնամին հարգում է արժ նա հակառակորդը հարգում արժանապատիվ հակառակորդի երբ որ դու գնում ես բանակցելու քո կարմիր գծերով հասարակ պարզ օրինակ ^{*} վերեւ երբ որ հայկական ժամանակ անանուն հեղինակիտակ բաթը հայտեց ադրբեջանի 5 պահանջները հիմա հերթով իրականացնում է հերթով իրականացնում է հա այն բանը Ջեյում բայրա մներ չէ որ հեգնեց ասեց ի՞նչ է ներկայացրել Հայաստանը որ 5 կետեր։ Առաջի կետը ըգելա որ մենք ստացանք ձեր նամակը, երկրորդ կետը ըգելա որ ձեր նամակի այդ մենք համաձայն են, երրորդ կետը որ մենք պատրաստ ենք իրականացնել ձեր նամակը։ Այսինքն եթե քո կոնտր արգումենտները շաբավարանում են քո հակառակորդի օրակարգը, դու այդ ճշտամու համար էլ չես կարող հարգել իրեն և այդ ճշտամին քեզ կարող ասել, այո, հարփած ծաղրացու։ Այսինքն նույնիսկ ճշտամին պիտի քեզ հարգի եւ ցույց տա, հա ճեցնել այն աստիճանի, որ ասի, որ դու որպես երկիր, երկիր եւ պետություն անվտանգային կարմիր գծեր չպիտի ունենաս։ Ես նորակալեմ, այս կարեւոր զրույցի համար։ Զրուցում էի անվտանգություն եւ ժողովրդավարություն ՀԿ-ի նախագահ խորհրդարանի նախկին падգամավոր Հայรา Զորոբյանը։ Հsa ուրախնդի ներ 168 TV-ի եթերուն։ Կհանդիպենք հաջորդ շաբաթավերջին։ Հաջորդ։